ընկերներ։ Վստահություն կա, ու արդյոք այդպես կտրուկ փոփոխություններ կլինեն հնարավոր առանց Նախ ես հասկանում եմ իհարկե, որ Հայաստանում որոշ օլիգարխիկ ու կլանային ուժեր ամեն կերպ փորձում են արժեզրկել ժողովրդավարական ընտրությունների մոդելը ներկուսակցական համակարգում, բայց ես ուզում եմ ձեզ ասել, որ մեր ընտրություններում ընդհանրապես ժողովրդավարության հետ կապված կամ կեղծիքների հետ կապված որևիցե միջադեպ չի եղել, բայց ես ուզում եմ ձեզ նաև ասել, որ սենց այսպիսի ընտրական մոդել, որ 1000 հոգի ընտրում է մեկ քվեաթերթիկի վրա 20 հոգու, 30 հոգու, այս դեպքում 50 հոգու, դա շատ բարդ ընտրություն է և շատ բարդ հաշվարկ է իրանից ենթադրում։ Այդտեղ կարա լինի սխալ, կարա լինի սխալ մոմ, կարա հաշվարկի ժամանակ մեկի ձայնը սխալ հաշվի, մեկինը շատ հաշվի, կարա 50-ի տեղը 49 տեսնվի, կարա անվավեր քվեաթերթիկը վավեր համարվի, որովհետև օրինակ եթե 49 հոգու ընտրի պատվիրակը, դա անվավեր է։ Ու նմանատիպ սխալմունքներ լինում են ու հա կարա լինի այդպիսի սխալմունքներ, բայց դա ժողովրդավարության մաս է։ Մեր նախորդ ընտրությունները վարչության այնքան անբասիր են եղել, որ նույնիսկ ամենաընդդիմադիր լրատվականները, բացի ինչ-որ մատից ծծած ինչ-որ նյութերից, ոչ մի բան նույնիսկ չեն կարողացել նորմալ հորինել այդ ընտրությունների հետ կապված։ Հիմա էլ մեր ամբողջ քվեարկությունը լայվով է ընթանում, բոլորը, յուրաքանչյուր քաղաքացի աշխարհի ցանկացած ծայրից կարա մտնի, տեսնի այդ լայվը, թե ոնց են մարդիկ քվեարկում, մեր հաշվարկն էլ է լայվով լինելու, մարդը կարա ամբողջ պրոցեսը ինքնուրույն նստած հաշվի, քանի հոգի մտավ ընտրատեղամաս, քանի քվեաթերթիկ հանեցին, քվեաթերթիկը հանելուց կամերային ցույց են տալիս, կարա ինքը ստոպ տա, ինքը նայի քվեարկության արդյունքները, ամբողջ ընթացքում քվեատուփը իր աչքի առաջ, այսքան ժողովրդավարական ընտրություններ, ինչքան մեր նախորդ վարչության ընտրություններն են, ինչքան հուսով եմ ու Աստված առաջ էս մի ընտրություններն են լինելու, շատ դժվար է պատկերացնելը։ Դիտարկում արեցի, ելնելով հենց ձեր թիմակիցների հայտարարություններից։ Մեր թիմակիցները նման հայտարարություններ չեն արել։ Դուք մեր թիմակիցներին հայտարարություններ եք վերագրում, որոնք նրանք չեն արել։ Պարոն Ալեքսանյան, իսկ այս ընտրություններին ինչ որ հնարավոր է կտրուկ այդպես փոփոխություններ, օրինակ առանցքային դեմքեր, ովքեր դուրս մնան կուսակցության արդյունքում։ Իհարկե, ամեն ինչ ընտրությունը ենթադրում է, որ ամեն ինչ էլ հնարավոր է։ Հիմա գնացեք մեր ընտրողներին հարցրեք, ում եք ընտրել, կարող պարզվի առանցքային ինչ-որ ձեր պատկերացմամբ առանցքային ինչ-որ մեկին չեն ընտրելու, ու հենց այդ է ընտրության իմաստը, որ ընտրությամբ մարդիկ որոշում են, կուզեն այսպես կորոշեն, կուզեն այնպես կորոշեն։ Իսկ հաշվարկ ինչպես է լինում։ Նախորդի պես, նախորդի պես եւ ամբողջ քվեարկությունը կավարտվի, առանձին օրերով հաշվարկ չենք ունենալու։ Ամբողջ քվեարկությունը կավարտվի, քվեաթերթիկների սկանավորման եղանակով, հետո նաեւ ձեռքով հաշվարկի տարբերակով, ամբողջությամբ երկար պրոցես է, բայց որը Բաներ էլի ճշտում էլ, իսկ արդեն վերջնական ցուցակ ամբողջական տեսքով երբ կհրապարակվի, պատրաստվում Դե երբ որ երկրորդ փուլի քվեարկությունն էլ լինի այդ ժամանակ։ Ընդհանուր ցուցակը հրապարակվի։ Պարոն Ալեքսանյան, սա կարծեք թե կուսակցությունների պատմության մեջ նոր ներդրված մեխանիզմ է, ինչին սա կնպաստի հետագայում այլ կուսակցություններին։ Ես կարծում եմ կան կուսակցություններ, որ փորձել են սրա իմիտացիան իհարկե անեն, բայց ակնհայտ է, որ այդ կուսակցությունները մոտ չեն եղել ժողովրդավարական մոդելին ու առհասարակ կապ չեն ունեցել ժողովրդավարության հետ, իրանք ինչ-որ իմիտացիաներ բնականաբար փորձել են անել, բայց սա հենց ինքնին բան է, էլի, մեսիջ է մեր քաղաքացիներին, որ սիրելի քաղաքացիներ, չի կարող ժողովրդավարական լինել մի թիմ, որ ինքն իր ներսում ժողովրդավարական չէ։ Այսինքն, եթե թիմը ինքն իր ներսում իր ուժերի բաշխվածությունը չափում է օլիգարխիկ կլանին այս կամ այն պատկանելիությամբ, օլիգարխիկ կլանում այս կամ այն մասնաբաժինն ունենալով կամ փողի չափով, քսակի չափով, ավելի մեծ քրեական հեղինակություն լինելով կամ մնացած, այդ թիմը չի կարող երկրի համար ժողովրդավարական մոդել բերի կամ ժողովրդավարական մոդել կառուցի։ Մեր կուսակցությունը իր ներսում էլ ամեն ինչ չափում ժողովրդավարական մոդելներով։ Պարոն Ալեքսանյան, ոչ կուսակցական այս գործընթացի հետ կապված մի հարց, երեկ մեր ձևով շարժումը, Ուժեղ Հայաստան արդեն հայտարարեց իր վարչապետի թեկնածուի մասին, Սամվել Կարապետյանն է։ Ձեր դիրքորոշումը այս առումով եւ արդյոք իսկապես լուրջ մրցակից չունեք արդեն դուք, որովհետեւ հանրային հարցումներով տարբեր սոցիոլոգներ նշում են, որ իսկապես նրա քվեն բավական բարձր է հանրային տեսանկյունից։ Հարգելի գործընկերներ, թույլ տվեք ասել, որ Սամվել Կարապետյանը չի կարող լինել Հայաստանի Հանրապետության վարչապետ կամ վարչապետի թեկնածու։ Ու դա ամրագրված է Հայաստանի Հանրապետության Սահմանադրությամբ եւ օրենքներով, որտեղ ինչ որ դա Սահմանադրագետները երեկ այլ բան են ասում։ Ուրեմն սահմանադրագետները լավը չեն։ Կներեք, ես այդ դետալների մեջ չեմ մտնելու, ես Արամ Վարդևանյանը չեմ, Արամ Վարդևանյանին են միլիոններ տալի, թող Արամ Վարդևանյանն էլ նստի իրանց բացատրի, որ Սամվել Կարապետյանը չի կարող լինել վարչապետի թեկնածու եւ չի կարող լինել վարչապետ Հայաստանի Հանրապետությունում։ Այլ պետությունում գուցե եւ կարող է, Հայաստանում չի կարող։ Ասում են շատ կհավաքեն ձայն, կգանք այդ նորմը կփոխենք։ Ես էլ ասում եմ, չի կարող նա լինել Հայաստանի Հանրապետությունում վարչապետի թեկնածու եւ վարչապետ, ինչպես ինքը չի կարող։ Սամվել Կարապետյանը չի կարող լինել վարչապետի թեկնածու Հայաստանում։ Ֆիլիպ Կիրկորովը չի կարող լինել վարչապետի թեկնածու Հայաստանում, Վլադիմիր Սալավյովը չի կարող լինել վարչապետի թեկնածու Հայաստանում, պարոն Մադուրոն չի կարող լինել վարչապետի թեկնածու Հայաստանում, իսկ մա պարզ է ամեն ինչ։ Այսինքն հնարավոր է նա թեկնածուն չգնաց, եթե Ժողովուրդ ջան, ֆիզիկապես անհնար է, որ նրա թեկնածությունը ինչ-որ տեղ գրանցվի, որովհետև դա սահմանադրությամբ եւ օրենքներով արգելված է, չի կարող այդ մարդը լինել թեկնածու, չի կարող լինել վարչապետ եւ վերջ։ Ինքը, Կիրկորովը, Սալավյովը, Մադուրոն, Իլոն Մասկը, ոչ մեկ նրանցից չի կարող լինել։ Սա ինձ մա պարզ բան եմ ասում։ Շնորհակալություն։